Armen Khachatryan. Պարոն Ջանգիրյան, հայտնի է, որ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչրագործության փաստով արոցված քերական գործին դուք մասնակցություն եք ունեցել որպես զինվորական դատախազ։ Կարծում եմ, որ հանրությունը ակնկալիքներ ունի, որ այս գործի ամբողջական բացահայտման համար դուք ձեր աջակցությունը կունենաք քերական գործում, եւ եթե չեմ սխալվում, անցած տարի այս նույն ամբյունի ցանրապետության գլխավոր դատախազը հայտարարեց, որ անհրաժեշտության դեպքում ձեզ կհրավիրի որպես ՎԿ-ա եւ հնարավորություն կտա այս գործում ինչ-որ աջակցություն ունենալ։ Ուզում եմ, որ հանրությունը տեղեկանա այդ աջակցությունը եղավ թե ոչ, դուք հրավիրվել եք թե ոչ, եւ ընդհանրապես այս գործի հետ կապված ինչպես եք տեսնում հետագա զարգացումները։ Շնորհակալություն հարցի համար, նախ պարոն Խաչատրյան, քանի որ նախաքննությունը վերսկսվել է անջատված մասով եւ հիմա նախաքննությունը ընթանում, ես որևէ այլ բան, այսպես ասելու իրավունք չունեմ, իհարկե ես միշտ պատրաստ եմ եղել աջակցել, եւ ոչ միայն ես, այլ նաեւ քննչական խմբի ղեկավարը, 3-4 կարևոր քննիչներ, որոնք անմիջապես աշխատել են ընթացավոր խմբի անդամների հետ, պատրաստ են միշտ աջակցել, բայց այդ աջակցությունը չի կարող լինել ՎԿ-ի կարգավիճակում տրվող ցուցմունք, որտեղ դատախազը, քննիչը, դատավորը, օպերատ հետաքննիչը եւ այլը այն գործով, որոնք նրան գործել է որպես դատախազ, դատավոր, քննիչ եւ այլ եւ այլը, չեն կարող արձակնվել որպես ՎԿ-ա։ Դա է մեր քրդատը սահմանում, եւ ՎԿ-ի կարգավիճակ կարող ենք ստանալ միայն այն պարագայում, երբ քննվում է այդ գործով ապօրինություն կատարելու խնդիր։ Այդպիսի երկու գործ, Աղվան Հովսեփյան, Թամազյան, այդ տարիներին հարուցվել են միտումնա, որ դուք որևէ երկիր լսել եք, որ տերրորիստական ակտը քննող քնչական խմբի ու դատախազության նկատմամբ քրեական գործ հարուցվի։ Ես ոչ միայն լսել եմ, այլ նաև այդ խավարանով կամ այդ ծանր բանով անցել եմ։ Այսքանը, եթե ձեզ բարարեց։ Արձագանք։ Շնորհակալություն, եւ ես մի հարց դատարանների հետ կապված, ինչպես եք տեսնում, որ արդյոք չեք գտնում, որ ամենաառաջին բանը դատարանների հետ կապված, որ պետք է անեն, դա նրանց սոցիալական աշխատանքային երաշխիքների ապահովումն է, որովհետեւ այսօրվա պայմաններում այն ծանրաբեռնվածությունը, որ ունեն դատարանները եւ քրեական գործերով եւ քաղաքացիական եւ նրանց ստացած աշխատավարձը դատարանների, ուղղակի համարժեք չէ, եւ ինչպիսի կարգավորումներ էլ այսօր մենք ներկայացնենք, ինչպիսի լավ փորձ ներդնենք, միևնույն է, հարցը չի լուծվելու, որովհետեւ հարցերի հարցը հենց սոցիալական ու աշխատանքային պայմանների ապահովումն է դատարավորների, որը ես չեմ տեսնում, որ այսօր այդ խնդրի լուծման ուղղությամբ ինչ-որ բաներ են արվում։ Ինչպես եք այս հարցին վերաբերվում։ Որ ասեմ փիլիսոփայերեն, հավատացեք, որովհետև եթե այսօրվա պայմաններում մենք դատավորների աշխատավարձը նույնիսկ կրկնապատկենք, հավատացեք, պրակտիկայում դա ոչինչի չի բերի, ոչինչի, որովհետև դա մի այսպիսի համընդհանուր խնդիր պետք է լինի լուծելու, ոչ միայն, իհարկե աշխատավարձը կարևոր է, սոցիալական ապահովության խնդիրները կարևոր են, բայց ծանրաբեռնվածությունը ենթադրենք, կամ քիչ առաջ իմ վկայակոչած այն գայթակղությունները մեծ, որ տարբեր գործերով նրանք ունեն, ուրեմն պետք է այդ համապարփակ այդ բոլոր խնդիրները մենք լուծենք, որպեսզի կարողանանք հասնենք անկախության, իրական, ասենք անկախության գոնե մոտ դատական համակարգի։ Ես մի կարծիք էլ ունեմ, որը ցավոք սրտի, այս դատաիրավական բարեփոխումները, հատկապես որոնք գնացին 98 թվականից հետո, եկավ ուրիշ, գիտեք, ինչու էր, ասենք, սովետական տարիներին Հայաստանում կար մոտ 4 միլիոն բնակություն, չէ՞, եւ ունեինք 100, չգիտեմ, 6 թե 7 ժող դատավոր եւ 31 գերագույն դատարանի դատավորներ։ Եվ այդ դատավորները այդ բոլոր գործերը, քրեական, քաղաքացիական, աշխատանքային, բոլորը լուծում էին, եւ այդպիսի կուտակումներ ու ժամկետների խախտումներ, ոնց որ հիմա է, չկային, որովհետեւ կար միշտ դատական, ասենք, արդարադատության ներդրած համակարգեր կամ իրավունքների պաշտպանության համակարգեր,
գործում էր արմիությունը, գործում էր դատախազական հսկողությունը, անգերական դատարանները, չգիտեմ, հազար մի խնդիր կար, որը զտում, այսպես մաքրում էր այդ գործերի ոչ կարևորները եւ կարևորներն էին, կամ չգիտեմ հասարակական հնչեղություն ունեցողներն էին ասում դատարան։ Իհարկե իմ քաղաքացիական ժամանակը վաղուց սպառվել է, ես չէի ուզում ձեզ ընդհատել, ներողություն, բայց վաղուց սպառվել է։ Ես ավարտին կդիմանա։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ հաջորդ հարցին հնարավորություն եմ ունենալ պատասխանելու։